Uzmem dukem ne znam ne znora. Dukem ne uopšte ne kažem. Ima neke svotke barca cabere, desno mi?
Արդեն ինքը է բանջարի, ես ուսով հրում եք իրա։ Ուսով հրեցի, ինքը գանդերը ոտքը չեք թողնում։ Այս ոտքին անգամ վերցնում եք, ուսով դե հրում եք։ Այս ոտքը մեր չեք թողնում։ Նա հիմա փորձում է բախնի։ Ոչ մի հնարավորություն չունի բախնելու, այս ոտքը ընդհանրապես մենք բրծնում ենք տակ, այստեղ ընդհանրապես այս դրության մեջ ենք եկել, որ ոչ մի հնարավորություն չունի դախնել։ Կամ հագում ենք ոտքը։ Thank you.
Դաշիստը։ Ստեղից արդեն ձերքդ ներսը։ Իրան մնում է լապագի, օդը պագի, մոս։ Thank you.